Այսօրը իզուր չենք ընտրել, հատուկ խորհրդանիշ ունի եւ ուզում ենք շեշտադրենք, որ անհայտ կորած անձանց եւ նրանց ընտանիքների խնդիրը զուտ մարդասիրական կամ վիճակագրական խնդիր չէ, հա, կարծես թե արդեն այդ տեսանկյունից է պարզապես ներկայացվում խնդիրը, այլ դա հստակ մարդու իրավունքների խնդիր է։ Մարդու իրավունքները ենթադրում են, որ պետությունը ունի պարտավորություն, այսինքն մենք խոսում ենք ոչ միայն իմանալու ճակատագիրը, հա, գտնվելու վայրը, կյանքի իրավունք ապահովելը, խոշտանգումից զերծ մնալու եւ մնացած այլ իրավունքները, որոնց մասին Տիկին Սահակյանը նշեց, այլ հստակ կա պարտավորություն պետության կողմից, այս դեպքում պետությունների, որովհետեւ խոսքը գնում է երկու պետությունների մասին, եւ Ադրբեջանի եւ Հայաստանի տարբեր տեսանկյուններից, բայց պարտավորությունները առկա են եւ կաշկանդող են եւ ինչպես արդեն նշվեց մի քանի անգամ, ոչ միայն խախտումն է շարունակական, այլ պարտավորությունն է շարունակական։ Այսինքն պետությունը կաշկանդված է, պարտավոր է բոլոր քայլերը ձեռնարկել, որպեսզի պարզեն գտնվելու վայրը, ճակատագիրը այդ անձի, մինչեւ որ վերջնական հստակ տեղեկություններ չենք ունենա, թե ինչ է կատարվել եւ ինչ կարգավիճակում է գտնվում այդ անձը։ Հենց այստեղից է գալիս իրականում բազմաթիվ խնդիրներ, այդ թվում նաեւ հակասական վիճակագրական տվյալներ, հա, մենք այսօր լսեցինք մի քանի թիվ, այսինքն ընտանիքների քանակի կամ անհայտ կորած անձանց քանակի մասին, բայց ըստ էության անգամ այս հարցում մենք չունենք միասնական մոտեցում եւ պետական քաղաքականությունը, այդ թվում նաեւ քննչական մարմինների ավելի նեղ է մեկնաբանում, հա, այս հարցը, քան միջազգային իրավունքի սկզբունքները եւ այդ ամենը հաշվի առնելով մենք կարող ենք խոսել այս պահին շուրջ 1300 անհայտ կորած անձի մասին բոլոր էսկալացիան զինված ընդհանրման համատեքստում 80-ականների վերջին 90-ականների սկիզբ սկսած մինչև 23 թվականը սեպտեմբերը ներառյալ շուրջ 1300 անձի մասին ենք խոսում, որոնց ճակատագիրը վերջնական բարձ չէ։ Ու այստեղ իրականում կուզենամ նշել երկու մոտեցում, այսինքն մենք ունենք եւ Ժնևյան կոնվենցիաները, որոնց մասին հաճախ խոսում ենք, բայց կարծես թե փոքրինչ արդեն թերահավատորեն ենք մոտենում մարդասիրական իրավունքին, քանի որ կողմերը, հատկապես Ադրբեջանը չի պահպանում, հա, այդ պարտավորությունները, եւ խոսում ենք նաեւ մարդու իրավունքների միջազգային իրավունքի կոնվենցիաների մասին կամ հռչակագրերի մասին, որոնք որ կաշկանդում են կրկին եւ Հայաստանին եւ Ադրբեջանին։ Այսինքն խոսքը գնում է նախ որոնելու մասին, եւ մենք որպես իրավապաշտպան կազմակերպություն գործընկերների հետ երկու մեծ փաստահավաք առաքելություն ենք իրականացրել եւ 20 թվականին 44-օրյայի վերաբերյալ եւ 23-ին, որի շրջանակներում արձանագրել ենք, որ որոնողական աշխատանքները շատ սահմանափակված են եղել Ադրբեջանի կողմից եւ ըստ էության դա է նաեւ պատճառներից մեկը, որ որոշ հարցեր այդպես էլ պարզ չեն մինչ օրս, հատկապես 23 թվականին իհարկե թույլ չեն տվել պատշաճ որոնողական աշխատանքներ իրականացնել, բայց 23-ին էլ կաշկանդված էին եւ ազատ չեն կարող այցելել այն տարածքներ, որոնք մարտական գործողությունների արդյունքում մնացին Ադրբեջանի արդյունավետ վերահսկողության ներքո։ Եւ այստեղ առաջին պարտավորությունը բնականաբար Ադրբեջանինն է ապահովել այդ տարածքի հասանելիություն ցանկալի իհարկե միջազգային միջնորդավորված ինչ-որ ձևաչափով, հա, որպեսզի կարողանան գտնել։ Մտահոգություններ են հնչել ու տեղին են առայն, որ այդ տարածքներում, այսինքն Լեռնային Ղարաբաղի տարածքներում եւ դրանց շուրջ Ադրբեջանը լայնածավալ աշխատանքներ է իրականացնում, այդ թվում նաեւ շինարարական, արտաշիրման եւ այլն, որոնք լրիվ անվերահսկելի են ըստ էության եւ դրա շուրջ ունենք մտահոգություններ առայն, որ անգամ եթե հայտնաբերվեն որևէ տվյալներ, այդ թվում աճումներ եւ այլն, որոնք որ ըստ էության պետք է պատշաճ ԴՆԹ հետազոտման ենթարկվեն եւ պարզվի թե ում են պատկանում, ըստ էության մենք միայն լսում ենք Ադրբեջանի ռոպագանդան, որ գտել ենք այսքան անձի մասունք, որոնք որ հաստատ Խոջալույի զոհերն են եւ այլն, բայց երբեք մենք վստահ չենք կարող լինել, թե ում են պատկանում եւ ըստ էության տեղյակ ենք հատկապես 90-ական թվականների դեպքերի մասին, երբ որ կան թաղման վայրեր, հա, ենթադրաբար որտեղ որ զոհված հայերն են թաղված եւ այլն ըստ էության։ Ու այս առումով իրականում բացի որոնական աշխատանքներից շատ կարևոր է արդյունավետ քննություն վարելը։ Մենք խոսեցինք Հայաստանի պարտավորության մասին փոքր-ինչ, բայց պետք է նշեմ, որ Ադրբեջանը ըստ էության հստակորեն ցույց է տալիս կամքի բացակայություն։ Դրա մասին մենք գիտենք ոչ միայն Միեդու շրջանակներում, հա, նախաձեռնված գործընթացներից, որտեղ չի հաստատում, հա, որոշ անձանց իր իշխանության ներքո գտնվելու փաստը,
անգամ այն պարագայում եւ կան տեսանյութեր, որոնք որ հստակ վկայում են դրա մասին կամ կան վկայություններ ծառայեկիցների կողմից, որոնք միասին են գերեվարվել։ Նույն խնդրին մենք բախվում ենք, երբ որ դիմում ենք ՄԱԿ-ի համապատասխան մարմին, որը մարդասիրական բնույթի է, մարդասիրական մանդատ ունի, բռնի անհետացած անձանց հարցերով աշխատանքային խումբ կա, բաղկացած է փորձագետներից եւ որը իրականում 20 թվականի պատերազմից հետո ի վեր շատ ավելի ակտիվորեն է զբաղվում մեր դեպքերով, այսպես ասած, եւ տասնյակ անձանց վերաբերյալ մենք հաղորդումներ ենք ներկայացրել, փորձելով այդ մանդատի միջոցով բարձել գտնվելու վայրը կամ ճակատագիրը, եւ ինչպես եւ միեդի շրջանակներում, այնպես էլ այդ խմբի ցավոք սրտի այդ խմբի գրություններին ի պատասխան Ադրբեջանի իշխանությունները պարզապես ասում են, որ այդ անձի մասին որևէ տվյալ չունեն, երբեք իր իշխանության ներքո չի գտնվել, ասելիք չունեն։ Այսինքն մենք պետք է մի բան հիշենք, երբ որ անձը գերեվարվում է զինված ընդհանրման համատեքստում, նա չի գերեվարվում անհատի կողմից։ Նա գերեվարվում է պետության կողմից եւ պատասխանատվությունը այդ անձի ողջ լինելու, ճակատագրի առողջության, խոշտանգումից զերծ մնալու եւ մնացած իրավունքների ապահովման համար գրում է պետությունը, այսինքն չի կարող ասել պետությունը, որ գիտեք, ինչ որ հրամանատար, ինչ որ շարքային գերեվարել է գուցե եւ դրա համար տեսանյութում երևում է, ես դրա այդ գործ չունեմ, երբեք զեկուցներով զեկուցագրեր Բաքու չեն գնացել, ուստի ես չգիտեմ ինչ է կատարվել։ Այսինքն առաջին հերթին պատասխանատվությունը պետությանն է։ Այս առումով իրականում հետ գալով Հայաստանի իրավիճակին գիտենք, որ նախաձեռնված են քրեական գործեր, որոնց շրջանակներում փորձում են պարզել հանգամանքները, բայց այս առումով, ինչպես եւ Տիկին Սահակյանը նշեց, կան սահմանափակումներ բնավ, որովհետեւ տարածքի վերահսկողություն հայկական կողմը չունի, իսկ ապացույցները, այսպես ասած, գտնվում են կամ գոնե հնարավոր կլիներ որոշ դեպքերում տեղում իրականացնել աշխատանք։ Եվ այստեղ է, երբ մենք կարծում եմ բոլորս շեշտում ենք ու կարևորում ենք միջազգային դերակատարների, միջնորդների աջակցության անհրաժեշտությունը։ Կարծես թե բոլոր բանակցությունները այս պահին գնում են ու կողմերը հպարտորեն զեկուցում են դրա մասին, որ երկկողմանի պայմանավորվածությունների մասին է խոսքը գնում, շատ ավելի քիչ մարդասիրական բնույթի հարցերի շուրջ, այդ թվում նաև անհայտ կորածների ճակատագիրը բարձելու, բայց ըստ էության այս մեխանիզմները, որոնք որ մենք օգտագործում ենք, իսկ Ադրբեջանը շատ ակտիվորեն նույն մեխանիզմները կրկին օգտագործում է, չպետք է մոռանանք դրա մասին նաև, ու ամենուր խոսում է այդ խնդրի մասին։ Եվ կարծում եմ, որ շատ ճիշտ կլիներ փորձել այն հանգամանքը օգտագործել, որ Ադրբեջանը հենց այս խնդիրն է կարևորում մնացած բոլոր մարդու իրավունքների խնդիրներից, կոնֆլիկտի համատեքստում, փորձել հենց դա օգտագործելով ավելի ակտիվացնել եւ չսպասել, որպեսզի խաղաղության պայմանագիրը կնքվի եւ հետագայում նոր քայլեր ձեռնարկվեն։ Եվ ավարտելով, միջև խոսքը փոխանցելը կուզենամ մի միտք արտահայտեմ, որը կարծես թե երկրորդում է արդեն նախորդիվ, բանախոսների ասածին, որ մենք չպետք է ժամանակը ձգձգենք, անհետաձգելի են այս գործողությունները, այսինքն հրատապ են։ Եվ ամեն օր աշխատում է մեր դեմ։ Ըստ էության ամեն օր մենք կորցնում ենք ապացույցներ, մենք կորցնում ենք ինչ որ հավանականություն ավելի շուտ բարձելու, թե մեր հայրենակիցների հետ ինչ հարազատների հետ ինչ է կատարվել, եւ ըստ էության մենք 23, 24, 25 հատկապես թվականներին արդեն ականատես եղանք այնպիսի խոսույթին, որ 90-ական թվականներին անհայտ կորածների հարցը արդյական չէ այլևս իմաստ չունի զբաղվել, բարձրացնում եմ, բայց ասենք մեսիջը դա էր, որ ստացանք, որտեղ այնքան ժամանակ է անցել, որ արդեն հնարավոր չէ բարձել, թե ինչ է կատարվել, ուստի մենք չպետք է ձգձգենք, արդեն 5 տարի շարունակ մենք փորձում ենք բարձել ինչ է կատարվել, այդ անձանց հետ, եւ չպետք է ձգձգենք, սպասենք ինչ որ բարենպաստ պայմանների, ամեն օր պետք է բարենպաստ պայմանները ստեղծենք եւ պահանջենք։